Ալեքսանдрյան, այստեղ բոլոր տղաների նման մեր Շիրակ Պանթեոնում թաղված յուրահատուկ տղա էր, ինչպես եւ բոլորը։ Գիտեք, ինչի չեմ առանձնացնում Աշտուրից երբեք այս Պանթեոնի թաղված որևէ մի տղայից, որովհետեւ բոլորն էլ անիմաստ, ինչ որ անիմաստ բանի համար իրենց կյանքը զոհեցին։ Աշտուրը շատ նվիրված ու շատ հայրենասեր էր, ասեմ, այն պահը եկավ, որ Երևանում պետք է մենք իմանայինք, թե որտեղ պիտի ծառայի Աշտուրս, քանի որ ինքին ու ճարս էր, երբ թուղթը քաշեց եւ Ղարաբաղ բառը լսեցի, ես շատ ծանր տարա։ Ինքը ժպտալով եկավ, սա բացարձակ չմտածեցավ, ես ինչ որ կուզեի, այդպես էլ եղավ, ես Ղարաբաղ պիտի ծառայեմ։ Ղարաբաղ ծառայեց ու հանուն Ղարաբաղի գնաց, բայց ցավոք սրտի Ղարաբաղը որոշ չեմ կարող ներկայացնեմ որոշ ունկերի համար հանձնեցին մեր երեխեքին էլ այսպես դարձրեցին հուշ ու հիշադակ։ Ու մեկ գիտեք որն է ցավս, որ կրնային գիտեին, որ Ղարաբաղը պիտի հանձնեին, գիտեին, որ Ղարաբաղը մերը չէր, թող այդ մեր հոգին լիներ մեղավորը, ու թող բացեր բոլոր փակագծերը ու ասեն, որ իրոք Ղարաբաղը մերը չէ, ես ոչ մի երեխայի կյանք չեմ խլի։ Չէ, այդ պահի մասին է խոսքը, այդ պահի հա, մերն է եղել Ղարաբաղը, ես չեմ բացառում, բայց այդ պահը, որ այդ պատերազմի պահն էր, թող այսպես ջահելների կյանքեր չխլվեին ու որտեղ օրս մայրեր չլինեին, շատ ծանր է։ Շատ ծանր։ Ինձ կասեին դավաճանի դեպքում։ Թող ասեին, թող մենակ իրեն ասեին դավաճան։ Թե չէ ինքը մի դավաճան չէ, երկապային ինքը էլի դավաճան է։ Թող հենց այդ պահից էլ ինքը դառնար դավաճան, բայց այս չունենայինք, որ ինչ որ հիմա մենք ունենք անկեղծորեն։ Ու եթե հանկարծ օրերից մի օր ես իրան տեսնեմ, ես իրան ունեմ երկու խոսք ասելու, որը իմ մեջ եմ պահել։ Ու երազում եմ, որ օրերից մի օր ես նրան պիտի տեսնեմ։ Աշտուրս այնքան հայրենասեր, այնքան նվիրված անձնավորություն է, որ չեք պատկերացնում։ Ինքը սերժանտական սորվեց, 6 ամիս սերժանտական սորվեց, ավարտելուց հետո կրսեր սերժանտի կոչում ունեցավ, հետո մեդալներ ստացավ ու շատ ուրախացել էր, շատ չափիստ ու շատ ուրախացել էր, ու այն կրվի թեժպահերի, որ ժամանակերին ու որ զանգում էր խոսում էի, ասում եմ աջան հետ չմտածես, առաջի հարցից լինում էր Աշտուր հաց կերել ես։ Ասում էր մաջան չմտածես, ամեն ինչ կաշկին է, լավատես էր, բարիստուն իմաստով։ Չգիտեմ, իմ ինուճարն էր, իմ հենարանը, իմ տանսյունը, իմ էությունը, ու ես հիմա ապրում եմ իմ Աշտուրովս, Աշտուրը իմ աչքերիս մեջ է, իմ այդ թախծոտ, ցավոտ արցունքներիս մեջ է իմ Աշտուրս իմ կողքս է, ու ես որ գնում եմ, ես երկնքի հետ շատ կապեր ունեմ, ես միշտ մտածում եմ, կահավատակ ես ես մի բան ասեմ, ես առավոտյան որ արթնանում եմ, պատուհանի բարակույրը միշտ բացում եմ, ինձ հարց են տալիս, թե ինչի համար, ասում եմ, որովհետև երկնքից Աշտուրս ինձ նայում է, այդ իմ կյանքիս մեջ է, Աշտուրս ինձ հետևում է յուրաքանչյուր բառի։ Լավ, իսկ կարող եք ասել ինչ հարցում եք ուղղել։ Կոնկրետ։ Ում որ ունեք։ Գիտեք ինչ հարցում եմ ուղղելու, ինչու համար մենք հա Ղարաբաղը մերն է, ես հասկանում եմ, գիտեք ցավս որն է։ Էլի Ղարաբաղը մերն էր, բայց այդ պահը ինքը գիտեր, որ Ղարաբաղը էլ մերը չէ։ Թող այդ ժամանակ ինքը սկան երեխեքի գլուխը չուտեր, անկեղծորեն, թող ինքը եղներ միակ դավաճանը, թող սաղ ծնողներից, հերոսածին ծնողների, սաղ հայ ժողովրդի ազգի մեջը թող ինքը եղներ միակ դավաճանը։ Թող իրան մենակ դավաճան ասեին, բայց իսկան զո չտար, իսկան մայր չոր բացներ, երեխա չոր բացներ։ Ես անկեղծորեն կսեմ, ես չեմ ընդունում իրան երբեք։ Ինքը չեմ կարող ասել, ես երբ լսում եմ այդ Փաշինյանի ձայնը, դուք չեք պատկերացնում, թե ինչ է կատարվում իմ մեջ։ Ես ընդհանրապես այս պատերազմից հետո ոչ մի լուրեր չեմ նայում։ Գիտեք ինչ կա, Աստված շատ մեծ է, օրերս մի օր կգա այդ օրը, որ ինքը իրոք խոսովանություն է կանի, հավատացեք։